Բարի կեսօր, սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք պատմել ձեզ կարևոր իրադարձությունների մասին եւ հավատարիմ մնալով մեր փառատոնասեր հեռուստադիտողներին իհարկե տեղեկացնենք, որ Երևանից սկսած մինչեւ նոյեմբերի 20-ը Երևանում, Գյումրիում եւ Աշտարակում մեկնարկել եւ ընթանում է Երևանյան Շեքսպիրյան 17-րդ միջազգային թատերական փառատոնը Շեքսպիր եւ ռուս դասականներ խորագրով։ Մեր տաղավարում են փառատոնի PR պատասխանատու Արմինե Բրսոյանը, Մոլդովայից ժամանած ռեժիսոր Սանդու Գրեկուն եւ իհարկե մեր թարգմանիչ Սոնան, ով մեզ կօգնի այսօր հաղորդակցվել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար, քանի որ Երևանից արդեն իսկ մեկնարկել է փառատոնը, վստահաբար շատ բուռն այսպես աշխատանքային փուլի մեջ եք, պատմեք նախ ինչպես անցավ պրեմիերան, այսպես ասենք։ Շատ հետաքրքիր, շատ իրոք բուռն, շատ ճիշտ բառ ընտրեցիք Աննա ջան, մարդիկ զարմացած էին, 4.5 ժամ անդադար նայեցին ճայը ներկայացումը Ռայկինի վերաբեմադրած, խոսենք թե ինչու ճայով սկսեցինք եւ մարդիկ 4.5 ժամից հետո հիացած միայն հիացմունքի խոսքեր էին ասում եւ ամեն ինչ հիանալի անցավ։ Հետաքրքիր է նաև, որ Շեքսպիրյան փառատոնը որոշել եք ռուսական ներկայացումներով սկսել, կարծում եմ պիտի որ ինչ-որ նախապատմություն ունենա։ Այո, շատ գեղեցիկ նախապատմություն կա, գեղեցիկ եւ մի փոքր նաև տխուր, երբ որ տարիներ առաջ կյանքից վաղաժամ կամ ոչ ժամանակին հեռացած Բուտուսովը եկել էր Հայաստան Շեքսպիրյան փառատոնի շրջանակում, փառատոնի տնօրեն Կարո Բալյանը նրա հետ այսպես ասած պայմանավորվել էր, որ ճայը պարտադիր պետք է Երևանյան բեմ բարձրանա, բայց ցավոք սրտի Բուտուսովը կյանքից հեռացավ եւ ճայը երկար տարիներ Ռուսաստանում էլ չբեմադրվեց այլևս չէր ընդհանրապես չկար թատրոններում եւ Կարոն որոշեց իր այսպես ասած պայմանը, պահել եւ ճայը բերել Հայաստան Ռայկինի արդեն վերաբեմադրությամբ եւ կարող ենք ասել, որ երկար տարիների դադարից հետո ճայը Հայաստանում վերապրեմիերա ունեցավ ու Ռայկինի ձեռագրով, բայց Բուտուսովի ներկայությամբ, այսպես ասած, ու շատ հուզիչ էր թե թատերախմբի համար, թե հանդիսատեսի համար, իհարկե կան նաև Շեքսպիրի սիրահարների համար, կան նաև դրամատուրգի գործերից եւ ամբողջ այդ ցանկը կարող են մեր Facebook-յան էջում ուսումնասիրել եւ գալ նաև Շեքսպիրի գործերը նայելու։ Քանի որ մեզ հետ այստեղ է նաև մեր Մոլդովայից ժամանած ռեժիսորը Սանդու Գրեկուն, ցանկանամ նաև նշենք, թե ինչպես ստացվեց համագործակցությունը փառատոնի հետ, գիտեմ, որ առաջին անգամ է փառատոնի շրջանակում ժամանել Հայաստան։ Կարող եմ ներկայացնել, որ վաղը լինելու է նաև Մոլդովայի թատրոնի ներկայացումը Քերիվանյան, այդ իսկ պատճառով այսօր են ժամանել նրանք եւ կխնդրենք, որ թարգմանի հարցը որ պատասխանի։ Они спрашивали, что, ну, как вы приехали, как так вышло, что вообще вы приехали сюда, и немного расскажите, пожалуйста, о вашем спектакле, вот. Я, во-первых, знаю очень хорошо Акупа Казанчана, мы старые друзья, он председатель Союза театральных деятелей Армении, я председатель Союза театральных деятелей Молдовы. И мы знакомы еще, когда был фестиваль античной драмы, я помню, это было, наверное, 97-й год в Керчи. Вот нынешний Крым был тогда вот фестиваль такой античной драмы. Вот Ереванский театр молодежи, где руководил Акуп Казанчан, это они приехали в Керчь, мы с нашим театром, тоже молодым, приехали с пьесой «Метаморфозу» видя в Крым. Вот там встретились и остались друзьями. Потом мы стали председателем Союза, потом встречались все время. Каро Балаяна знаю, тоже познакомился на разных фестивалях. И один из талантливейших творцов, который любит очень много театра, и этот фестиваль, Шекспировский фестиваль, он один из очень как бы престижных в мире, потому что у нас есть фестивали в Румынии, тоже Шекспировский, в город Краевый. И вот у вас в Ереване второй фестиваль, если будем говорить так, об этом фестивале. Для нас было очень интересно быть в этом фестивале. Тема в этом году, как мы поняли, это тема русской классики. У нас, поскольку есть
Чехов в репертуаре. Каро предлагал, чтобы мы привезли именно этот спектакль «Дядя Ваня» Чехова. Очень хорошая работа, прекрасные актеры, те, которые приедут, увидят очень хороший ансамбль актерский и очень хорошая трактовка Чехова. Практически молодой режиссер, который ставил Дмитрий Акриш, тоже закончил практически, теоретически недавно московскую школу, так где-то 6-7 лет назад, он выпускник ГИТИСа, и я думаю, что то, что делает сейчас именно молодежь в области театрального искусства, у них новое мировоззрение, новое ощущение театрального движения, новая прочитка авторов, даже классиков. И это очень важно, что и идет какая-то встреча между идеями режиссера молодого, современного и та публика, тот зритель, который молодой, который в зале, и они требуют другой театр современный. Вот это и получается тогда момент истины. Поэтому очень важен фестиваль общения с разными театрами и с разными творцами. Поэтому для нас это было очень-очень важно приехать в Ереван. Следующее, что я хочу говорить о театре, о Национальном театре «Сатирикус», это молодежный театр, это новый молодой театр. Мы создались в 90-м году, за год до распада Советского Союза. Так что в этом году нам исполняется, то есть 19 декабря 35 лет. Есть пару актеров, которые будут завтра играть, и им было по 16-17 лет после школы. Я их сразу набрал первый курс в театральный институт наш в Кишиневе, преподавал им, и вот на основании первое поколение, потом я через 10 лет еще раз поколение. И таким образом Национальный театр «Сатирикус», который сегодня существует в Кишиневе 35 лет, это целая семья, одна единственная. И те, которые имели 16 лет, сейчас им по 50 с чем-то. Поэтому вот такой маленький курс истории по театру «Сатирикус» Молдова. Спасибо. Ես կխնդրեմ մեր թարգմանչին շատ կարճ բովանդակային ընդհանուր իմաստայով փոխանցենք մեր հեռուստադիտողին, որպեսզի հասցնենք ամբողջ թեման խոսել։ Իհարկե։ Նա նշեց, որ նա ծանոթացել է Հակոբ Ղազանչյանի հետ 1990-ական թվականներին, նրանք եղել են լավ բարեկամներ, իսկ դրանից հետո արդեն Շեքսպիրյան այս ֆեստիվալի ղեկավարի հետ, Կարոյի հետ նա ծանոթացել է արդեն Հակոբ Ղազանչյանի, այսպես ասած, օգնությամբ, այո, նրանք արդեն իմացել են այդ Շեքսպիրյան ֆեստիվալի մասին եւ նրանց շատ է դուր եկել այդ կոնցեպտը, որ թե մեծահասակ եւ թե նոր արդեն որ նոր են գալիս թատրոն դերասանները եւ ռեժիսորները կարողանում են տարբեր երկրներից հավաքվել մի տեղում եւ սկսում են իրենց ներսում եղածը այսպես ասած ներկայացնել եւ ընդհանուր առմամբ արվեստով շրջապատված լինել, դա շատ հետաքրքիր է ու այդ կոնցեպտը իրենց շատ է դուր եկել եւ նրանք որոշել են, որ պետք է մասնակցեն այս ֆեստիվալին, իսկ արդեն այս տարվա կոնցեպտը այսպես ասված, դա ոնց որ ռուսական կլասիկներն են եղել եւ նրանք ընտրել են Քերի Վանյան, Չեխովի, շատ հետաքրքիր ինքը ներկայացում է ու թատրոնի այդ դերասանները մեծ հաճույքով են այդ ներկայացման թե փորձերին լինում եւ թե շատ հետաքրքիր են այդ ամեն ինչը անցնում Եվ նաև շատ կարևոր է երիտասարդների հետ կապը, քանի որ նրանք աստորեն ավելի լավ են, ինչպես նաև մեր ռեժիսորը նշեց, զգում դասական թատրոնի նաև այս շունչը եւ ոգին, քանի որ թատերական այս փառատոնը փաստորեն 17-րդ անգամ է ներկայացվում,
Ինչ ճանապարհ եք անցել եւ այս տարի ինչ նորություն եք բերել փառատոնով։ Փառատոնը իհարկե շատ երկար ճանապարհ է անցել, սկզբից Հակոբ Ղազանչյանի ձեռամբ, հետո Կարո Բալյանի, արդեն այս նոր սերունդը, նոր երիտասարդները նորովի են շունչ տալիս, թե հայ տեղի բեմադրիչ ռեժիսորները, թե դրսի։ Տարբերությունը այն է, որ այս տարի առաջին տարին է, որ հենց ընտրված է ռուս դասականների գործերը նաև, մինչ այդ միայն շեքսպիրյան թեմատիկայով է եղել, բայց Կարո Բալյան բազմիցս նշել է եւ եւս մեկ անգամ ես ասեմ, որ նա այդպիսով ուզում է շրջանակը մեծացնել, թե երկրների, թե մասնակիցների, թե շփման, չէ՞ որ դասական գործերը անկախ ամեն ինչից միշտ մնում են դասական եւ ինչու՞ չէ, մի օր կարելի է գալ նրան, որ Հայաստանում նաև լինի դասական ինչ-որ գործերի, հա, փառատոն կամ ինչ-որ մի բան, որի շրջանակում համախմբվեն բոլոր դասական գործեր բեմադրողները։ Ինչն է ամենահետաքրքիրը շեքսպիրյան փառատոնի շրջանակում, որ հատկապես երիտասարդ սերունդը երբեք չի գնում նույն ձեռագրով, ինչ որ արել են մինչև։ Բոլորը իրենց ձեռագրով, իրենց վերաբերմունքով, նույն Շեքսպիրին տեսնում են այնպիսին, ինչպիսին իրենք են տեսնում ու փոխանցում են մեզ։ Դրանով ինքը թարմություն է բերում եւ վաղը կառաջարկեն, որ գնան եւ նայեն Քերիվանյա ներկայացումը Մհեր Մկրտչյան արտիստական թատրոնում ժամի 7-ին եւ կտեսնեն նրանց հին ու նոր սերունդների համախմբումը ինչպիսին է, ինչով է մեզնից տարբերվում այսպես։ Ծրագրում ընդգրկված են փաստորեն ներկայացումներ նաեւ Ռուսաստանից, Ղազախստանից, Ռումինիայից, Հունգարիայից, այսպիսի տարբեր երկրների մշակույթներ են ինչ որ առումով նաեւ միաձուլվելու, սա ինչ հնարավորություններ է ստեղծում նաև մեր հայ ուսանողների համար, որովհետև գիտեմ նաև վարպետաց դասեր կան, որտեղ կարող են ուսանողները մասնակցել։ Ինձ թվում է յուրաքանչյուր ուսանող իր համար այս շրջանը պետք է օգտագործի, որպեսզի շփվի այնպիսի ռեժիսորների հետ, որոնք գալիս են հենց Ռայկինը, օրինակ Հայաստանում է եւ երեք ալանցորների, ուսանողների, լրագրողների հետ շփվում է եւ հասկանում ես, որ այդ պահին դու շփվում ես մի մեծության հետ, ով պատմություն է կերտել եւ այս պահին գտնվում է օրինակ Հայաստանում։ Ինչու՞ չէ, սա հնարավորություն է, որ մեր տեղի ռեժիսորների հետ ծանոթանան, շփվեն, որքան էլ ոմանք դասավանդում են, չէ, բուհերում, բայց այդ անմիջական շփումը փառատոնի եւ քննարկումների շրջանակում ավելի շատ փորձ է եւ ավելի շատ է հետագայում ազդելու իրենց գործունեության վրա, թե որպես ռեժիսոր, մենք ունենք ռեժիսորներ, որ փառատոնի սկզբից եղել են անգամ վոլոնտյորներ, բայց հիմա արդեն իրենց գործերն են ներկայացնում արդեն երկար տարիներ է, որպես կայացած ռեժիսորներ։ Իհարկե սա հիանալի միջոց է տարբեր ազգերի, տարբեր մշակույթների բախման եւ աշխարհաքաղաքական այս խառը իրավիճակում, տեսեք, ինչ տարբեր երկրներից են եկել ու բոլորը միասին մշակույթի շուրջ, փառատոնի շուրջ են այս պահին։ Ես կուզեմ նաև նորից հարցս ուղղել պարոն Գրեգոյին, ես գիտեմ, որ նա երկրորդ անգամ է Հայաստանում, բայց փաստորեն փառատոնի շրջանակում առաջին իր մասնակցությունն է, եթե հասցրել է տեսնել հայաստանյան որոշակի տեսարժան վայրեր կամ փողոցում քայլել, թեկուզ նախորդ այցից հետաքրքիր է իր տպավորությունների մասին եւ այս այցի ընթացքում ինչ պլաններ ունի բացի փառատոնի մասնակցությունը։ Как вы сказали, это второй раз, как вы в Армении находитесь. Какие у вас планы? Что вы хотите сделать в Армении и какие места вы хотите посетить? Ну, во-первых, конечно, я был один раз, первый раз в музее Паражанова, и сейчас все мои ждут, чтобы посмотрели. Во-первых, остальное хотим, я не сумел в прошлый раз посетить весь Ереван, поэтому хочу посмотреть Ереван. Но самое главное общение, потому что общение с другими директорами театра, которые у вас очень многие театры в Ереване, поэтому для меня это интересно общаться с ними, чтобы они приехали, чтобы мы приехали. И вот эти открытия очень важны для актеров, потому что вот одновременно, когда вот Каро Балаян ставил спектакль Зегет в Венгрии, я ставил где-то на 60 километров в Бекишеве в Венгрии. Мы общались после репетиции, говорили о наших планах именно не на территории ни Молдовы, ни Армении, а в Венгрии. Поэтому, что говорить, для нас, артистов, самое главное — свобода, чтобы мы могли свободно творить везде, и неважно, какая это земля, на каком языке ты ставишь спектакль. Самое главное, что ты хочешь ставить, и донести до зрителей правду, и говорить вообще о любви к жизни и к миру. Это очень важно.
Շատ կարևոր բաներ իրականում փոխանցեցին, թարգմանությունը խնդրենք մեր Սոնային։ Իհարկե։ Նա արդեն երկրորդ անգամ է Հայաստանում, առաջին անգամ, որ եկել է, նա եղել է Փարաջանովի թանգարանում, որը նրան շատ է դուր եկել, բայց ցավոք սրտի նա չի հասցրել ամբողջ Երևանը տեսնել եւ այդ պատճառով նա այս այցելության ժամանակ ցանկանում է ամբողջ Երևանով պտտվել եւ ընդհանուր առմամբ Երևանի շունչը, այսպես ասած, զգալ եւ նա ասում է, որ նրա համար շատ կարեւոր է, որ ազատ լինեն ընդհանուր առմամբ արվեստի մարդիկ, այո, իրենց հոգում եղածը կարողանան արտահայտել եւ նաեւ նշեց, որ իր համար ամենակարևոր բանը դա կոմունիկացիան է եւ նա նշեց նաեւ, որ ցանկանում է Հայաստանում գտնվող բոլոր թատրոնների, ոնց որ ղեկավարների հետ շփման մեջ մտնել, այսպես ասած, որ նաեւ Հայաստանից դուրս նրանք կարողանան շփվել եւ տարբեր ներկայացումներ բեմադրեն, այսպես ասված, եւ նաեւ նշեց, որ Կարո Բալյանի հետ նա հանդիպել է ոչ Հայաստանի սահմաններում եւ նրանք միմյանց կողմերի մասին փաստորեն խոսել են լրիվ այլ երկրում, Հունգարիայում։ Իրականում շատ նաև կարևոր գաղափար ասեց Սանդուն, որ կապ չունի ինչ լեզվով են ներկայացումները, կարևորը ինչ սիրտ եւ ինչ զգացում, ինչ սեր է դրված եւ իսկապես Շեքսպիրյան փառատոնի շրջանակում, երբ օրինակ ոչ հայերեն, ոչ ռուսերեն, ոչ անգլերեն լեզուներ, որոնք մենք չգիտենք, երբ որ նայում ենք ու հասկանում ենք ներկայացումը, զգում ենք ու միշտ զարմանալուն հենց դա է, որ բեմից գալիս է քեզ մի տրամադրություն, որ դու զգում ես առանց լեզվի իմացության, դա շատ կարևոր է։ Գիտեմ նաև, որ նախատեսված է Գալիան Նովենց թատերական դպրոցի հետ համատեղ այդպիսի մի լաբորատորիա, եկեք նաև բացենք այս առումով փակագծերը։ Այո, ամսի 19-ը լինելու բոլոր նրանց, ովքեր հետաքրքրված են, կուղղորդեմ մեր Facebook-յան էջում հստակ վայրը եւ ժամը ասեցի, վայրը գտնել եւ գալ, դա հենց կոնկրետ ուսանողների կամ երիտասարդ սերունդի համար է եւ Մարիամ Ղազանչյանի հետ միասին Գալիան Նովենց դպրոցի երեխաներն են այնտեղ լինելու է քննարկում, համել ոնց որ բովանդակային առումով մի փոքր դաս քննարկում, վարպետաց դասի նման եւ բոլոր նրանք ով հետաքրքրված են կարող են գալ։ Եվ ամփոփելով ընդհանուր փառատոնի նպատակների մասին իհարկե արդեն իսկ խոսեցինք, բայց ինչ կարևոր ձեռքբերումներ եք գրանցել արդեն իսկ ձեզ համար այս փառատոնի շրջանակում, միգուցե նոր համագործակցություններ, որոնք որ առջևում սպասվում են։ Այո, այս փառատոնը հնարավորություն է տալիս թատրոններին եւ երիտասարդ բեմադրիչներին ձեռք բերելով կապեր, իրենց բեմադրությունները տանել Հայաստանից նաեւ դուրս եւ ինչու՞ չէ այստեղ տեսնել բեմադրություններ, ներկայացումներ, որոնք մինչ այդ չեն տեսել եւ իրենց աշխարհայացը այդպիսով փոխվում է։ Շեքսպիրյան փառատոնը 17 տարի կայուն եղել է եւ կարծես թե եթե հետաքրքիր չլիներ կամ կարեւոր չլիներ, նրա մասին կմոռանային, բայց 17 տարի ամեն անգամ այս մեկ շաբաթը Շեքսպիրյան, Երևանյան ամբողջ անցուդարձը խոսվում է այս փառատոնի մասին, ինչը շատ հաճելի է։ Շնորհակալ եմ շատ մեր տաղավար հյուրընկալելու եւ հետաքրքիր զրույց ունենալու համար, ձեզ հաջողություն ենք մաղթում իհարկե փառատոնի մնացած օրերին։ Սպասիբո вам։ Սիրելի հեռուստադիտողներ, այսպիսով ամփոփենք մեր այսօրվա եթերը, շնորհակալություն հայտնենք նաև մեր գլխավոր գործընկերոջ Արփինետին մեր եթերն ապահովելու համար, իսկ ձեզ մաղթենք արդյունավետ ու խաղաղ հանգստյան օրեր, մինչ հանդիպում։